սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Թուրքիան ուղիղ մտավ պատերազմի մեջ եւ Ռուսաստանի Դաշնության թողտվությամբ հաստատում է ոչ թռիչքային գոտի։ Այսօր ժամը 10:30-ից Թուրքիայի ռազմաօդային ուժերին պատկանող F-16 կործանիչները օդ են բարձրացել Ադրբեջանի Գյանջա օդանավակայանից եւ ապահովում էին Հայաստանի Հանրապետության Վարդենիսի տարածաշրջանի Վարդենիս, Մեծ Մասրիկ, Սոտք տարածաշրջաններում տեղակայված Հայաստանի Հանրապետության բնակավայրերի եւ զու ցամաքային ստորաբաժանումների ուղղությամբ Ադրբեջանի օդուժի ռմբահարթիրային հարվածները։ Թուրքիայի F-16 բազմաֆունկցիոնալ կործանիչը Հայաստանի Հանրապետության օդային տարածքում խոցել է Հայաստանի Հանրապետության զու ռազմաօդային ուժերի Su-25 գլոհիչը։ Այսպիսով Թուրքիան ուղիղ մտավ պատերազմի մեջ։ Մինչ այդ թուրք պաշտոնյաները ու զինվորականները հայտարարում էին Ադրբեջանին ամեն ինչով աջակցելու մասին, այդ թվում ռազմական տեխնիկայով ու մարդուժով։ Թուրքական հարձակումը հետևեց Պուտինի խոսնակի այսօրվա հայտարարություններին, որով հաստատվում էր Ռուսաստանի չեզոքությունը և հավասար հեռավորությունը Ադրբեջան-Թուրքիայից ու Հայաստանից։ Բացի այդ, խոսնակը փոխանցեց Կրեմլի դիրքորոշումը։ Ռուսական կողմում մշտական կապի մեջ է Երևանի, Բաքվի և Անկարայի հետ տարբեր մակարդակներում։ Մենք հավաքում ենք շփման գծում տեղի ունեցողի հետ կապված ամբողջ տեղեկությունը, հետևում ենք բոլոր լուրերին, վերլուծում ենք իրավիճակը և օգտագործում ենք այդ գիտելիքը մեր հետագա դիրքորոշման ձևավորման և հետագա քայլերի որոշման համար Մինսկի խմբի մեր մյուս գործընկերների հետ։ Նախորդ օրը Պուտինի խոսնակը հայտարել էր, թե Թուրքիայի ներգրավվածությունը ճնշում չէ Ռուսաստանի հանդեպ։ Իրավիճակը ներկայումս կտրուկ փոխվում է, ինչը նշանակում է ռազմական գործողությունների աշխարհագրական և քաղաքական արեայի ընդլայնում, ինչպես նաև հարցեր են առաջանում շրջանի ավտանգային պայմանագրային բազայի առումով, այդ թվում 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերի։ Թուրքիան փաստորեն փակում է Հայաստանի երկինքը 102-րդ բազայի հետ համատեղ ռադարների և հոպ կործանիչների պայմաններում, և հարց է առաջանում, թե որն է դրանց դերը։ Թուրքիան երկար ժամանակ հայտարարում էր հակամարտության կողմ դառնալու մտադրության մասին, և պատերազմին ուղիղ ներգրավվելը անկասկած միտված է այդ հանգամանքի ճանաչմանը։ Սիրիայում Թուրքիայի ներկայությունը լեգիտիմացվեց Ռուսաստանի միջոցով, և հետաքրքիր է, թե արդյոք Երևանի, Բաքվի և Անկարայի հետ մշտական կապի մեջ գտնվելու մասին խոսնակի արտահայտությունը նշանակում է այդ իրողության ճանաչում, ինչին էլ հետևելու է Աստանայի գործընթաց ռուս-թուրքական ռազմաոստիկանական ներկայություն Արցախում։ Թուրքիայի միջոցով Ռուսաստանը ցանկանում էր փլուզել ՆԱՏՕ-ն։ Հուլիսին Տավուշում ռազմական գործողություններին Մոսկվան կասկածներ ուներ ՆԱՏՕ-Թուրքիա դավադրության վերաբերյալ։ Կասկածները երևի փարատվել են։ Փոխարենը Անկարան կարծես կասկածներ չունի Ռուսաստանի հարցում։ Պուտինի խոսնակի հայտարարությունները շատ են հիշեցնում Թուրքա-Հայաստանի մասին դեկրետից հետ տեղի ունեցած իրադարձությունները։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը կոչ է արել Հայաստանին ու Ադրբեջանին անհապաղ դադարեցնել կրակը և վերադառնալ բանակցության սեղան։ Եվրամիության առաջատարի կոչը անկասկած կարևոր քաղաքական իրողություն է, սակայն մեծ հարց ու կասկած է դրա արդյունավետությունը։ Առաջին հերթին այն իմաստով, որ կարող է ունենալ հասցեի սխալ ընտրություն։ Բանն այն չէ, որ բացարձակ անտեղի է կոչը Հայաստանի ուղղությամբ, որովհետև Հայաստանը չէ, որ անցել է պատերազմի։ Հայաստանն անցել է պարտադրված պատերազմից համազգային պաշտպանության, բայց անգամ Ադրբեջանի դեպքում Անգելա Մերկելի կոչի հասցեն ընտրված է սխալ։ Բանն այն է, որ պատերազմի դադարեցման կոչի իրական հասցեատերը կարող է լինել Անկարան։ Ըստ այդմ Գերմանիայի կանցլերը պետք է Թուրքիայի նախագահ Էրդողանին ուղի Ադրբեջանի միջոցով սկսած պատերազմը անհապաղ դադարեցնելու կոչը, դա կլինի ճիշտ հասցեն։ Ընդ որում գործնականում այդ մասին է եղել նախորդային Հայաստանի վարչապետի և Անգելա Մերկելի հեռախոսազրույցում Նիկոլ Փաշինյանի հորդորը անել հնարավորը ռեգիոնում ապակայունացման թուրքական քաղաքականությունը զսպելու համար։ Անգելա Մերկելը սեպտեմբերի 29-ին էլ խոսել է Ալիևի հետ։ Մի քանի օր առաջ MAK-GA75-րդ նստաշրջանի մեկնարկի առիթով իր ելույթում Անգելա Մերկելը խոսել էր ՄԱԿ անվտանգության խորհրդի ռեֆորմացիայի անհրաժեշտության մասին։ Քանի որ աշխարհն այլևս ունի ուժային այլ հարաբերակցություն, քան այդ խորհրդի ձևավորման մեկնակետին։ Այսպես ասած, չկա Յալթյան աշխարհը, խոշոր հաշվով այստեղ է իհարկե միջազգային անվտանգության համակարգի գլխավոր խնդիրներից մեկը, որի մետաստազն է թուրքական ապակայունացնող քաղաքականությունը մի շարք ուղղություններով այժմ արդեն նաև Կովկասի։
Ի վիճակի է Գերմանիան գործունք հայլեր ձեռնարկել թուրքական զսպման ուղությամբ։ Թերևս այո, թեև տարբեր այլ թեժ հարցերով Թուրքիայի հետ հարաբերությունը Բեռլինը կառուցել է փոխզիջումային պայմանավորվածությունների վրա։ Ամբողջ հարցն այն է, սակայն, ինչպես ցույց է տալիս փորձը, որ դրանից շահել է Անկարան, ոչ թե Բեռլինը, անգամ չի եղել ոչ ոքի։ Անկարան Կովկասում ուզում է շահել հերթական պարտիան, որը նրա հաշվարկով լայն առավելության է բերելու ոչ միայն Ռուսաստանի եւ Իրանի նկատմամբ, այլ նաեւ հենց Եվրամիության ու բնականաբար դրա առաջատար Գերմանիայի նկատմամբ։ Ավելի ու ավելի է բարձանալու Թուրքիայի հետ անգամ առերևույթ փոխզիջման գնալը եւ Անկարան թելադրելու է պայմաններ, եթե չստանա վճռորոշ հակազդեցություն Կովկասում։ Ըստ այդմ, այդ խնդիրը չի կարող լինել միայն Հայաստանի խնդիրը, այդ հակազդեցության հարցը չի կարող լինել լոկ հայկական բանակի եւ համայն հայության հարցը, որն անկախ ամեն ինչից լուծում է իր պետականության անվտանգության ու հարատեվության խնդիրը։ Այդուհանդերձ, այդ գործում հայկական պետականությունը գործուն աջակցության բացակայությունը ճակատագրական կան է լինելու մի շարք մայրաքաղաքների համար, որոնք մինչ այժմ էլ ունեին թուրքական գլխացավանքը, այդ թվում առաջիններից մեկն անշուշտ Գերմանիան։ Ռուսաստանի Կրեմլյան Սպրավիդլիվայա Ռոսիա կուսակցության ղեկավար Սերգեյ Միրոնովը, անդրադառնալով Ադրբեջանի սկսած լայնամասշտաբ պատերազմին, հայտարարել է. ՆԱՏՕ անդամ Թուրքիան ակնհայտ նպաստում է կոնֆլիկտի զարգացմանը, ըստ այդմ, երբ պատերազմը դադարի եւ բանակները հետ քաշվեն, շփման գծում պետք է տեղակայել ռուս խաղապահներ։ Խաղապահների թեման մշտապես եղել է կարգավորման գործընթացի բովանդակության մեջ, իհարկե անիրատեսական թվացող հերվում, քանի որ այն ունի բազմաթիվ քաղաքական արգելապատներ շերտեր, սկսած կողմերի անհամաձայնությունից մինչև աշխարհակաղակական կենտրոնների անհամաձայնություն։ Բայց անշուշտ պատահական չէ, որ Թուրքիայի հրահրումով Բաքվի սանձազերծած պատերազմը Միրոնովո մեջ բերում է թեման։ Հազիվ թե դա լինի նրա նախաձեռնությունը, արդյոք փորձ է արվում շոշափել կողմերի տրամադրությունը, թե խնդիրն այլ է շոշափել ուժային կենտրոնների տրամադրությունը, այդ թվում Թուրքիայի։ Ռեգիոնում ընդհանրապես երրորդ ուժի ներկայությանը միշտ դեմ է արտահայտվել Իրանը, ռուս խաղապահների տեղակայման հանգամանքը բոլորովին չի ոգևորելու Միսկի խմբի մյուս երկու համանախագահներին։ Այդուհանդերձ Ռուսաստանը որոշել է տրամադրություն շոշափել ու այդ պատճառով էլ դա անում է Միրոնովի միջոցով, թերևս սկսած այն հանգամանքից, թե ով լուրջ կընդունի նրան, հետո իհարկե նրա շոշափած հեռանկարը եւ դրա շուրջ հնարավոր խոսակցությունը։ Խորքային առումով անկասկած խաղապահները չեն լինելու ռեգիոնալ կայունության երաշխավոր, հաշվի առնելով աշխարհակաղակական շահերի բազմազանությունը եւ խտությունը Կովկասյան ռեգիոնում։ Փոխարենը, այդ պարագայում ռուս խաղապահները կարող են ծուղակ դառնալ հենց Ռուսաստանի համար, դնելով Ռուսաստանին Կովկասից դուրս մղելու եւ Ռուսաստանը ապամոնտաժելու վերջի սկիզբը։ Ահա այդ իմաստով հարց կարող է առաջանալ նաև, թե ինչ շրջանակներում է ծնվել Միրոնովի շրջանառության մեջ դրած միտքը։ Ի վերջո, երբ Էրդողանն իր խորհրդականի միջոցով դեռևս փետրվարին սպառնում էր քանդել Ռուսաստանը ներսից 25 միլիոն մահմեդականի միջոցով, անկասկած այդ հաշվարկը կառուցում էր ոչ միայն զուտ մահմեդականների վրա եւ նույնիսկ ոչ այնքան մահմեդականների։ Ռուսաստանի համար որպես նշանակալի դերակատար պետություն Կովկասում ծուղակի շրջանցում երաշխավորված է իրադարձությունների մի ընթացքի պայմաններում հայկական հաղթանակ։